մենք նկատեցինք, որ դուք ուշադիր, ուշի, ուշով կարդում եք գրված պաստառները, այ ինչ կարդացիք եւ ինչ հետեւության եկաք։ Հետևության եկա, որ լռությամբ են տանում այս ամեն ինչը, դավաճանություն, հողեր հանձնել, այնտեղ կոռուպցիա, չգիտեմ ինչ, ամեն ինչ միտեղ։ Այ այսօրվա ակցիան վերաբերվում է Մայր եկեղեցու, մեր առաքելական եկեղեցու թիրախավորմանը, որը մի քանի օր է վարչապետ Փաշինյանի կողմից բառի բուն իմաստով հայհոյախառն գրառումներով թիրախավորվում է։ Դուք ինչ կարծիքի եք։ Որպես ազգի ղեկավար, եթե հարցեր կար, այդ հարցերին խառնվելու ինքը պետք է ոչ ժողովրդին այնտեղ դոպելմոմպ էլ բառերով դիմեր։ Ինքը պետք է հանգիստ իր հարցը այնտեղ լուծեր, ոչ թե ծաղրի առարկա դառնար բոլորի դեմ, ոնց թե իրենք սազական է տենց բաներ խոսել։ Կարելի էր մի խոսքով պետք է այդ դավաճանին հեռացնել ու վերջ։